Արցախի հանրային ռադիոյի եթերում դարձ հոգևոր հաղորդաշարն է։ Տաղավարում աշխատում է Վարդուհի Բաղդասարյանը, ռեժիսորական վահանակի մոտ Լյուդմիլա Ազատյանն է։ Բարեկամներ, օրվա եթերաժամին կանդրադառնանք հայոց ֆորթան կարմիր գույնի եւ վաղը նշվելի երկրորդ ծաղկազարդի տոնի խորհուրդներին։ Հայկական լեռնաշխարհի կարմիրը։ Նրանք, ովքեր եղել են Մատենադարանում եւ նայել են ձեռագիր Մատյանների էջերին, անկասկած ապշել են մանրանկարների գեղեցկությամբ։ Արվեստի այդ եզակի նմուշներին իրենց անկրկնելիությունն է տալիս բոլոր գույներից առանձնացող խորհրդավոր մի գույն՝ կարմիրը, որթան կարմիրը։ Նայում ես մանրանկարներին ու տպավորություն է, թե հենց նոր են նկարել։ Գույներն այնքան պայծառ են, այնքան գրավիչ, հենց դա է որթան կարմիրի ֆենոմենը, երբեք չհնացող ու իր գեղեցկությունը կորցնելու անընդունակ։ Այդ 12 մմ-ի հասնող որթերը դեռ հին ժամանակներից մեծ ճանաչում են բերել շատերի համար անծանոթ Հայաստանին։ Հայաստանի բրենդը դարձած երբեմնի կարմիրն այժմ ցավոք գտնվում է ոչնչացման վտանգի տակ։ Անշուշտ բոլորս ենք լսել հրաշք ներկայնյութի մասին, որի դեմ ժամանակն անզոր է, սակայն ինչ գիտենք նրա մասին։ Երբանից հայերը սկսեցին օգտագործել այն, ինչ է պահպանվել որթան կարմիրի մասին պատմության էջերում։ Ինչու մոռացվեցին երբեմնի կախարդական ներկայնյութի պատրաստման ավանդույթները եւ ինչ է արվում ի պաշտպանություն որթան կարմիրի։ Որթան կարմիր, հավերժ գունանյութ։ Աշխարհում գոյություն ունի այդ միջատների միայն 3 տեսակ՝ հայկական, մեքսիկական և լեհական, որը տարածված է արևմտյան և արևելյան Եվրոպայում։ Հայաստանի կարմիր գրքում գրանցված որթան կարմիրը, կամ ինչպես շատերն էին կոչում Արարատյան որթան կարմիրը, փոքրիկ միջատ է, որը բազմանում է Արարատյան դաշտի տարածքում։ Այս շրջանի համար այն էնդեմիկ տեսակ է։ Նրանք սնվում են երկու տեսակի բույսերով՝ դրանք են որթանախոտը և եղեգը։ Զարգացման բոլոր փուլերում որթերն ունեն կարմիր գույն, ինչը պայմանավորված է օրգանիզմում կարմիրի առկայությամբ։ Սեպտեմբերից մինչև մարտ ընկացածվածում որթան կարմիրը գտնվում է հողի մեջ։ Նրանք մոտ 7 ամիս այդպես ձմեռում են։ Մեկ տարում որթան կարմիրը տալիս է միայն 1 սերունդ։ Ահա թե ինչպես։ Հողի տակ երկար ժամանակ ձմեռելուց հետո գարնանը ձվերից դուրս են գալիս երկարավուն թրթուրները։ Նրանց վերջնական ձևավորումը տեղի է ունենում սեպտեմբերի սկզբին։ Հենց այդ ժամանակ էլ տեղի է ունենում նրանց բազմացումը։ Իդեպ, արունները զուգավորումից հետո սատկում են, իսկ էգերը նորից մտնում են հողի տակ ձվադրելու։ Հենց այդ ժամանակահատվածում էլ պետք է հասցնել հավաքել էգ որթերին, հայտնի կարմիրը ստանալու նպատակով։ 1 հեկտար աղուտից կարելի է հավաքել մինչև 40 կիլոգրամ որթ, իսկ 1 գրամ որթան կարմիր ստանալու համար անհրաժեշտ է 150-ից 175 կարմրորթ։ Որթան կարմիրը պատմության էջերում, արևելքի հրաշք։ Հրաշք ներկայնյութ տվող որթերի մասին առաջին հիշատակությունները պատկանում են դեռևս Մովսես Խորենացու և Ղազար Փարպեցու ժամանակներին։ Միջնադարյան պատմիչներն իրենց աշխատություններում տվել են որթան կարմիրի նկարագրությունը։ Ղազար Փարպեցին իր պատմության մեջ այսպես է նկարագրում. «Նաև զարմատս եղեգնասեր բուսոցն ոչ ընդունայն սնուցանն է հինքյան ամենաբաց դաշտն Արարատո,
այլև ինման է ծնյալ որդունս, իզարդ կարմրատեսիլ գունոց, ընծայե ոգտասիրացն շահս և շքեղությունս։ Բացի հայ հեղինակներից պահպանվել են նաև ոտար պատմագիրների վկայությունները։ Արաբ պատմագիրները կարմրորդի մասին գրել են. Հայերն ունեն մի շատ տարօրինակ միջատ, որը ոչ մի տեղ չկա, բացի Հայաստանից։ Սա մի կարմիր միջատ է, որ ապրում է հողում և հայտնվում է տարվա մեջ միայն 10 օր, վաղարավոտյան, որի ընթացքում պետք է հասցնել հավաքել։ Հռոմեացի պատմիչները նույնպես տեղեկացնում են, որ 275 թվին Պարսից շահ Նարեղիանոս կայսրին ծիրանագույն մի բանվածք է ուղարկում որպես ընծա, որի սքանչելատեսիլ գույնն այնքան է զարմացնում ամեն բան տեսած կայսրին, որ անպայման ուզում է իմանալ դրա հայրենիքը, և նրան տեղեկացնում են, որ նման բան միայն Հայաստանում կա։ Հաճախ հեռավոր երկրներում հայոց աշխարհի փոխարեն օգտագործում էին որդանկարմիրի երկիր արտահայտությունը։ Որդանկարմիրի արտադրությունը եղել է հայ թագավորների մենաշնորը։ Քաղաքամայր արտաշատում կային հատուկ ներկարաններ, որոնց կոչում էին արքայական։ Արաբները արտաշատ քաղաքը կոչել են որդանկարմիրի քաղաք։ Հայկական որդանկարմիրը լայն տարածում գտավ 6-9-րդ դարերի արաբական արշավանքների ժամանակ։ Աչքն ու ճաշակը շոյելու և բուժիչ հատկությունների համար անվանվեց Արևելքի հրաշք։ Կարմիր ներկայնյութն օգտագործվում էր թագավորական և կաթողիկոսական կնիքների համար։ Դրանով էին ներկում արքայական զգեստները, այն օգտագործում էին երիտասարդացնող և մաշկի գեղեցկությունը պահպանող յուղեր պատրաստելու համար։ Կան պահպանված հիշատակություններ, որոնք վկայում են, որ որդանկարմիրն օգտագործել են նաև դեմքին կարմրություն հաղորդելու համար։ Այս ներկայնյութը լայն կիրառություն ուներ նաև բժշկության մեջ, այն օգտագործել են որպես ջերմիջեցնող, հականեխիչ, հակաբորբոքիչ միջոց։ 15-րդ դարում հայ մեծ բժիշկ Ամիրտով Լաթամասյացին իր աշխատություններից մեկի մեջ հետաքրքիր տեղեկություն է հաղորդում այս ներկի առանձնահատկությունների մասին։ Ներկն օգտագործվում էր մանրանկարչության, որմնանկարչության գորգագործության մեջ։ Ալթայի երկրամասից հայտնաբերված 4500 տարեկան համարվող բազիլիկի գորգը, որն ամբողջական պահպանված ամենահին գորգն է աշխարհում, նույնպես գեղազարդված է որդանկարմիրով։ Ներկայումս էլ հայկական եկեղեցիների պատերին կարելի է տեսնել որմնանկարներում օգտագործված որդանկարմիրի հետքերը, որոնք այդպես էլ չեն խամրել։ Դրանց լավագույն օրինակներից են Աղթալայի, Քաբայրի և այլ եկեղեցիներում ու վանական համալիրներում պահպանված մանրանկարները։ Հավերժ չխամրող կարմիրը մոռացության մատնված, անփոխարինելի ներկայնյութ։ Տասնմեկերորդ դարում, երբ Հայաստանը կորցրեց պետականությունը, որդան կարմիրի արտադրությունն անկում ապրեց։ Շուտով 16-17-րդ դարերում համաշխարային շուկայում հայտնվեց մեքսիկական կարմրորդը։ Մեքսիկական որդի չափսերը հայկական որդան կարմիրից ավելի փոքր էին, սակայն դրանք սերունդ են տալիս տարեկան 5 անգամ, ի տարբերություն հայկականի, որը սերունդ էր տալիս տարեկան միայն 1 անգամ։ Հենց դա էր պատճառը, որ հայկական կարմրորդը շուկայից սկսեց դուրս մղվել, իր տեղը զիջելով մեքսիկականին։ 19-րդ դարում արդեն հայտնաբերեցին արհեստական գունանյութերը։ Դրանց արտադրությունը եւ ավելի հեշտ էր եւ էժան։ Թվում էր, թե այն ամբողջությամբ կարող է փոխարինել բնական ներկայնյութին։ Մինչ աշխարհը տարված էր նոր արհեստական ներկայնյութով, որթան կարմիրի պատրաստման բաղադրությունը մոռացության մատնվեց։ Հետագայում ժամանակը ցույց տվեց, որ արհեստական ներկերը չեն կարող փոխարինել բնականին։ Դրանք իրենց գույնի պայծառությունը շուտ էին կորցնում, նաև առողջության համար վտանգավոր էին։ Որթան կարմիրը վստահորեն և առանց վախենալու օգտագործում էին սննդի մեջ, ինչը չէր կարելի ասել արհեստական ներկայնյութերի մասին։ Սկսվում են որդան կարմիրի ուսումնասիրության աշխատանքները։ 1830 թվականին այդ նպատակով Հայաստան գործուղվեց Պետերբուրգի գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս, հայտնի տեխնոլոգ և մեխանիկ Իոսիֆ Գամելը։ Նրա հետազոտությունների արդյունքում հիմնավոր աշխատություն հրատարակվեց ռուսերեն և գերմաներեն լեզուներով։
19-րդ դարի սկզբում Որթան Կարմիրի բաղադրությունը վերականգնելու փորձեր արեց Էջմիածնի Մայր տաճարի վարդապետ Իսահակ Տեր Գրիգորյանը, շարունակելով միջնադարի մանրանկարիչ Սահակ Ծաղկարարի ավանդույթները։ 20-րդ դարի 30-ական թվականներին խորհրդային կառավարությունը նույնպես փորձեց Որթան Կարմիրի արտադրություն բացել, սակայն դա չհաջողվեց կյանքի կոչել, պատերազմը խանգարեց։ Արարատյան Որթան Կարմիրի ուսումնասիրության նախագիծը կյանքի կոչվեց 1971 թվականին, սակայն արդյունաբերական մասշտաբների այն այդպես էլ չհասավ։ Այս ամբողջ ընթացքում շատերն են փորձել բացահայտել Որթան Կարմիր ներկայությունի ստացման գաղտնիքները։ Իհարկե, Մատենադարանում պահպանված ձեռագրերում բավարար տեղեկություններ կան դրա պատրաստման վերաբերյալ, սակայն դրանք մանրակրկիտ ուսումնասիրությունների կարիք ունեն։ Պետք է հասկանալ, թե այս կամ այն տերմին ինչ նշանակություն ունի և ժամանակային ինչ միավորներ են կիրառվել։ Որթերի թվականակի կրճատում։ Որթան Կարմիրի ոչնչացման հիմնական պատճառներից է աղուտների ինտենսիվ յուրացումը։ Հողերը սեփականաշնորելու և անասունների անկանոն արածեցումը հանգեցրել են այս հրաշք որթերի թվականակի կրճատմանը։ Մարդուց բացի որթանի համար վնասատու են որոշ տիզեր, բզեզներ, մրջյուններ և թռչուններ։ Որթան Կարմիրի ներքի ստանալու տեխնոլոգիան այդպես էլ գաղտնիք է մնացել, քանզի այն մեծ զգուշավորություն է պահանջում։ Հիմա միայն մասնագետներին ու գիտակներին է հասանելի ներքի տեխնոլոգիան։ Որթան Կարմիր, արգելավայր, Արմավիրի մարզ։ Հայաստանում գտնվող 26 արգելավայրերից մեկը Որթան Կարմիր արգելավայրն է։ Այն ստեղծվել է 1987 թվականին Արմավիրի մարզում։ Ընկած է Արգավանդ, Արափաս և Ալաշկերտ գյուղերի միջև։ Արգելավայրի ստեղծման նպատակը Որթան Կարմիրի պաշտպանությունն արդյունավետ կազմակերպելն է, քանի որ տարեցտարի նրա քանակը գնալով կրճատվում է։ Եթե 20-րդ դարի սկզբին նրանց տարածման արեալը կազմում էր 10,000 հեկտար, ապա 1990 թվականին այն ընդգրկում էր ընդամենը 2,000 հեկտար։ Այս արգելավայրում պաշտպանության տակ են վերցված նաև Որթան Կարմիրի հիմնական կորաբույսերը՝ Որթանախոտը և Եղեգը, առանց որոնց այն կդադարի գոյություն ունենալ։ Դարձն է եթերում, շարունակում ենք թողարկումը։ Բարեկամներ, վաղը մայիսի 24-ին հայրաքելական եկեղեցին նշելու է երկրորդ ծաղկազարդը, այն մասին, թե որն է տոնի խորուրդը։ Քրիստոսի համբարձման տոնին հաջորդող կիրակի օրն է հայրաքելական եկեղեցին նշում երկրորդ ծաղկազարդը, այն զուտ հայկական տոն է։ Տոնի անվանումն առաջացել է Զատկի Սուրբ Հարությանը նախորդող ծաղկազարդի տոնի անվանումից։ Վերջինս խորհրդանշում է Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ, երբ մարդիկ Տիրոջը դիմավորում էին փառաբանությամբ և ցնծությամբ ու ծառերի ճյուղեր սփռում նրա առաջ։ Երկրորդ ծաղկազարդն արդեն համբարձյալ Քրիստոսի վերին Երուսաղեմ մտնելու հիշատակն է, երբ նրան ցնծությամբ դիմավորում էին հրեշտակները։ Ավանդության համաձայն
Խոր վիրապում բանտարկված Սուրբ Գրիգոր Լուսավորչին ամեն օր այցելում էր հրեշտակը։ Մի օր նա բացակայում է, հաջորդ օրը Սուրբ Գրիգորը հարցնելով պատճառը, իմանում է, որ համբարձման ժամանակ Հիսուս Քրիստոս անցել է հրեշտակների դասերի միջով։ Լուսավորչին այցելող հրեշտակը 4-րդ դասից էր, եւ համբարձման 4-րդ օրը հրեշտակների այդ դասն ամեն տարի տոնում էր Քրիստոսի համբարձվելը երկինք։ Հայրաքելական եկեղեցում մեծ աստվածաբան Գրիգոր Տաթևացու մեկնության համաձայն, բացի հրեշտակած ամենաստորին դասից, որոնք էլ հենց ծառայում էին Քրիստոսին, նրա երկրավոր կյանքում հրեշտակների մյուս դասերը չգիտեին տիրոջ փրկարար տնօրինության մասին մինչև համբարձումը։ Համբարձման ժամանակ, երբ Տերն անցնում էր հրեշտակների դասերի միջով, նրանք զարմացած հարցնում էին, թե ով է այս հզոր թագավորը, իսկ Քրիստոսին ուղեկցող ստորին դասի հրեշտակները բացատրում էին ամեն ինչ։ Հրեշտակների այս երկխոսությունն Աստվածաշնչում զետեղված է Սաղմոսած գրքում։ Նույն հարց ու պատասխանը նաև Սուրբ Պատարագի արարողության ընթացքում կատարվող վերաբերումի մաս է կազմում։ Երկրորդ ծաղկազարդը քրիստոնյաներին վերստին հիշեցնում է Քրիստոսի համբարձումը եւ մահվանից հետո երկնքում Աստծո ներկայությամբ երանություն վայելելու հույս է պարգևում։ Ավարտվեց դարձ հոգևոր հաղորդաշարի օրվա մայիսի 23-ի թողարկումը։ Այն պատրաստել են Վարդուհի Բաղդասարյանը և Լյուդմիլա Ազատյանը։ Աստված ձեզ հետ, կհանդիպենք։